Բարև բոլորին, բարի գալուստ Թայթուբալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Evil Within 2 խաղի անցումը։ Նախորդ մասում բարձրացրենք ուրեմ բաշնը, այս արդեն գագաթին ենք ասել ու ոնց հասկանում եմ Ածեց Տեադորը, կարելի ասել գլխավոր զլադիե այս խաղի, թշնամին մեր, ստեղ այս տերների հետևում ա ոնց հասկանում եմ գտնվում, ստեղ էլ հայտնագործեցինք, որ այն Ստեֆանոին, այն խուդոժնիկը, որ կար, ինքն էր ուղարկե, որտեվ դե խոսակցություն տեսանք կոմունիկատորով, ինչ գնանք առաջ ու տեսնենք թե ոնց ենք վարվում Ածեց Տեադորի հետ։ Դե երվիս մատ նայենք, տենանք ինչ վիճական, դե արա դե աջոգիր կայնիլը, ինչ է ջորդ հիշես, արա ես աջոգիր, ոչի բան, հա չենք կարմանենք, կեղթոտ շունը լստեն է, ստե հանգիստ իրա կայֆերով նստոտ բաց ինք է կելը, սվորիչ լյակոտ, նա ես քու, մինչ այդ հիշեսն է, որ իմ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին արգելներս, շաբաթ և կիրակի նույնպես, այնպես որ բաժանորդագրվում եք, կիսվում եք ընկերների հետ ու ամեն օր 20:00-ին սպասում եք նոր տեսահոլովակի, արա X8 արա, շատ չէ ստանում, արա ավի լավ չէ, X4-ը լեսա տանում, հա 13 հատ բան ունենք, դավայդ է, քանի հատ կարաս, կարաս սո լրիվ ծերիս ծեր ենք, ինչ կա մեր հետ, այս ինչ էր, բուտիլկա սո, որը 5 պադրոն եմ Վինչեստրի, խիչ եմ ասկնեմ, պաստանի կչություն անում ես վերջում, արե Ածեց Տեադոր, ժողովրդ կոմենտներ ու բանով մի քիչ փոքր ավելի ակտիվ եք լայքերով, ու խելագար աղջկանելի ուղարկում է մեր վրա, ուզում եմ վրներս ազդի, բայց մենք պետք է որ կուտը չունենք, ատես Սմիս դու ես արե հայրիկ, դու չես օգնի ինձ, բայց մենք փոխվել ենք, մենք առաջվանը չենք, ասմ ես լրիվ կուղ եմ աղջիկս, հիա ջոգիր, պտի մենք վարվենք, սյո աղբեր, իսպիտանին անցանք, արդեն պտի ենց կոնքրը դրա հետ կրվենք, չկարեցավ իլյուզիայով մեզի խապեր էլ իջոգում է, вижу, ты отчасти преодолел свою вину и боль. А, чушь ты, сари, я сад, если не... Твоего прошлого очень глубоки. Уж я знаю о тебе все. Всю твою подноготную. Ничего с тем не расстанели, я сам как. Колодец твоих страхов воистину не исчерпаем. Смотрю-ка, вах у нас. Если это вах, или ты угарки, это мне раз. Они переполняют твою. Вспомни, где все это началось. Вспомни маяк. Маяк. Это арачи масна. Я will be in Мекна. Маяк на узом ищенг. Каля, ну и не скмитаться лес. А варта лице это маяка. Все, ара, джокир. Карец, а вели демны рисели. Արա այսով արա, արա լավ էլի, խնդրում եմ արա դե, մենքավ արա, այսի մի ես եմ, այսի մի ես եմ, ջոգում ես բանով ընգել է հետևից ես, արա կուխ է լարշուն, վազի արա, վազի, որ ամել ընդե ա սպասում արա, ասա մի օքի դեմիս մի օքի հետևից ալնելու, արիստ է ասմա, ուպա արիստ է,
Ջոգիր, վսյո, աղբեր, ես էլ ենք հաղթարում։ Արա, մեր վրա ոչի բան արդեն չի ազդի։ Դավայ, նստի լիվտը էլ ենք։ Դրաբավիկը վեկալ վիզը կդրի դրա։ Ասում դրաբավիկ, այդ էլ ինչ էր ան, բենզապիլ են։ Կդրի մեջ տեղից, այդ են։ Հո եսի ես եմ։ Եսի ես եմ։ Դավայ։ Դավայ, ես եմ, ուզում եմ կդրեմ։ Ռեզըց։ Որա։ Որա ռեզըց, աղպե ռեզըց, դավայ, կդրի ոտ ես չղի։ Ապա, տասը տպելիս էլ ավել ես արուն, արա, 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 ես ինչ անում։ Սո, ջոգիր։ Չկարեցավ ես, ես վախով էլ չկարեցավ մեր դեմը առներ։ Ջոգիր ինչ արեց արա։ Ուրիշ, ես էլ ուրիշ բա։ Հիմա ոնց ես ազդելու մեր վրա։ Հերթով դու մեր վախերը հաղթարենք, ջոգում ես։ Հիմա ինչ է, հիմա։ Հարես սովարա։ Հարես չակուչ գլուխնովա։ Այս ուր պտի պախնեմ սրանից ասենք։ Պատրոնները վեկալ։ Արա եկա վարա։ Հանքս տացի։ Արա, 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 հանգիստ։ Զարիժայիմսը։ Զարիժայիմսը ու ասում ենք էկար ստե էլ է։ Ոտի կարի, էկար ստե։ Ես չեմ ջոգում, ես դրան պտի սպան։ Պատրոնի կոնչել ես, բեն ինչ էինք վեկալում նոր կեժամ, արա։ Պատրոնի կոնչել ես, հետի լավ չի։ Բդի ծխենք բալվում ու դրան։ Որ, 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 չէ, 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 լա, անգիստ, անգիստ ուստյան։ Գարպ ունի բոլտ։ Հաղորդակոս։ Արա, այդ ուրիշ բոլտ էր, ավոնց որ, խիա տենց ես չեմ ասկանում, այդ փոխեց, խիա փոխում չեմ ռոգում, դավայց էլ մնա ծարցնենք սերան։ Ուպ ես դու, ինչ ա կանդու կարա պանում դե, տրակար, տրակար, ռեսկի փոխում ենք ուրա, զրիվնոյ բոլտ։ Թե չէ էլ է, սպասի ասեմ։ Թեք ենք պիստալտով գանգը թա։ Սատ գծրինք ջոգիր։ Սյո, ես տրախն էլ անցան։ Սպասի ասեմ։ Եսի ես էր անից է։ Եսի պրիմինից ենք անամ։ Արա ես սով էր, արա։ Ելի դու արա, արես կարի հոգեն արա, ես չել ավ արդեն հարան բաներ ես անում ուստա, դրնեն էլ պագեց արա, ես կուտ են ես անձ երկու երկուստ է, ոպ, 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 արխ ես ես կեղտոտ բան են անում արա, Սարավ ես մեկը։ Արա ես ինչ ա կատարվում որ անգերջան։ Ես սրանց ինչում եմ սպանելու ասենք, ով կարա ինձ բացատրի։ Այս մերա։
Ուփուփուփուփ լանգիստ Հաստալ պատրոն չի մնացել Չոքել ի՞նչ է Որս էլ տրակավ աղբեր Սա իրեք է նա գալու թե չէ Ես մի ստրախն էլ անցանք, ես ինչ ալ մարա Ուպա Ես ինչ որ Առալ չէ աղբեր, եսի չէ լավ եսի Այս հրան հիշմ եմ աղբեր Թեք ենք աղբեր Ինչ Ի Սո Սի նարա որ բան էր աղբեր Եսի չեր աղբեր Լկան էլը Հեսքի մատ էսի դնենք Սարավ, սարավ, բա ինչ արեց Հառավ դիթրն ենք աղբեր, բայց Ուր, ոնց, ինչ Դավայ, հա, այսա, այսա Դի վարենք, եկավ, ուստա եկավ Եկավ, ուստա եկավ Դավայ, մի քիչել Արա բրնը ես չէ, լավ ջոգած է իշպտի անենք, լավ սարցնում ենք սրան ու թապով ենի փորձում ենք, բա որենք ինչ անում մարա ջոգ իր ռեսկի գլուխս լխկում ա Դավայ, ուրա Սարար հել է, սարար դի շուտ արա Արա չէ, հա? Հեկ ավարա Այս մի քանի տեղ, հա? Հեն է ինքը թռանք Արա անգեր ճան Արա եկավ թռի Արա ճանս պշակավումա լուրջ եմ ասում ջողով Դի մինձև եսի վարենք հա Ախեր առակ չի անում Արա եկավ ուստա արա թռի Սարավ լավ սարավ կարևորը Սարավ Արա եսի սրանց հա լավ Հավայ, դավայ, դի մինչև մեզ կտնիմ, դի թապով, դավայ, շուտ արա Կարաս, ես գիտեմ կարաս, դավայ Ահա, թրի, ես կու հերն եմ անից է Արա, ոպ, չէ, էր, գրիո բոլդ Մաց տենք պում որը տեղ գա, անգարդ սարի ռեսկի Ավա յարա գարա դրան հետևնա չի էլ տեսեմ ես Ավա Արա խպեց արա Ավեց արինք ինչ որ պետք էր յանի Լավ, ջոգել եմ մոտապես իշպտի անենք Որոմ բայց բարդ երևույթա ես կենթանին կոնգրետ
Я тебя уже сжигал. И сожгу еще. Паси. Тринг Криобольд. Ро-ро-ро-ро, че-че-че-че-че. Усова мені сарабнде. Давай, шут-шут-шут-шут-шут-шут-шут-шут-шут. А, ор токос. Ватне на вор честе на мін кула. Екав, вара, ене, екав, вара, екав, екав, вара. Екав. Ари. Ари, есано вари, есано вари. Ари кехти цанунд, ари. Тракав, етел тракав. Давай, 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 карас. Ну, скажем, брно мы меса, уж та арбирак чика. Эка, вара, эна, эка, вара, эка, эка, эка. Тарри. Тарри, уж, вон, синч чики дембет. А инш ты анема? Я тебя уже сжигал, а? Ты вон царбе цели ми банкар. Давай. Ара, ара. АСТП. Эка, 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 вара, эка, вара, ара, сара. Эка, в кехти таген, ара. Ара, чи сарцани? Ари, стэм, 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 ари. Ари. Джан, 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 джан. Давай, давай, давай. Пожар. Час ты царя, бля. Ари. Джон, капцарин, кара, варринг, сранель варринг. Ура, без четки, если брес аздумир. Ара, эли, ара. Ага, артем варвум, ацец, теадор. Лучше, если там и на вахе на лумпахнер. Кто ты такой? Кто ты такой? Я Себастьян Кастеллан, ара. Ой, синчир, ох, переси каникна. Симер каникна, най. Лоска синчир. Паси, че? Опа. Веси лявчи. Мира. А, мира. Это симонома? Она должна быть в безопасности. Ага. Я защищу Лили от любого, кто хочет ее забрать. Это? Теодор мертв. А мы сарай там карвелю на хоск сиши. Пойдем домой. Нет! Ораку, Мирайн спан. Сила ядра моя. Это вон сила ядра моя, вор. О, сирксо, видишь, садка царина конкрет. Ядрон Лилиана, или сабузмен Лилиан Верцен, мир ахчика. Бац, Миран Меркин, на, айс кнахчка майр, на. Лили в безопасности. Где она? Давай уйдем отсюда вместе. Ничего, да, если ничего, ну. Коник нель пока с хейнарочи, а? Ничего, ну, махты. Ара инч эмэл? Инч ахбэр. Ара мимэл тимгэнэнг мирай хэтэпц ларвэнг чэ маскан. Нцэл тавастэ? А, ес инч а. Бэц тэ аранг хэлэ вонцэл чэ. Нцэл тавастэ парцанг бэс чэ, а вонцэл жоурд. Абат зирок газан пайкалер. Манавон дэм верчен кент хану дэм. А инч. Вот зенка, вот зинаматэр камотэс. Алэ спаси. Заданяль чка ахпэ джогмэс. Навсаки. Ара инч унэс, вор инч саркэс аса.
սխալ եմ եթում։ Սենց։ Այլի։ Բայց զադանյա չունենք, էտի արդեն վնուշայի դավերյա, որ շահարնակություն չէ, եսի վերջին արդեն, ունդ ծորդ է։ Այս յունիոն ես ինչ է դար է։ Կլավա տասին կարա։ Կանեց հետավը մի ռարա։ Խել արեն արա լրիվ։ Իշիցի մի ռուախվեր։ Դե կտի մի ռային տաղայս։ Ոպա։ Արա, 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 սախպլվում արա, անգեր ճան։ Կարը կարին չի մնացեմ, ենք էլ մեր կնգանենք մանգալի։ Միրա ճան, ուր ես դու։ Չորդ, Միրա, կուտատի ձել ես։ Կուտատի ձել ես, լավ ես ասում։ Ես շատ գիտեմ կուտա անա ձել ես։ Հը? Դի է չա։ Վախնալու կենթանի, մենթանի չլի մենակ։ Սի լավ չէ աղպեր։ Ես որ սկսմա մեզի պորըղ, մորըղ, սենց բան էլ տալ, հետ նշանակումա վատ բան աս, սպասվում։ Այ որը սարևա է տշտո։ Լրվանք, վսո։ Ես ինչ է իրոք առաջ ծուխա։ Հանը ոլ որ տանքամա, որ ես խաղի ինձ թվումա, թե ավարդին աղաստում են, խուդոժնիքից սկսած, ես ով ա։ Մեծ միրան էր էտի ուստա։ Ա, էլի։ Ուժե վսյո։ Դավայ, մեզ տաբոյ զաբերյոմ լիլի ի ույդյոմ ածյուդը պասկարի։ Մեզ նովա բուդիմ սիմյոյ։ Ինչ ասա։ Պրաշու տիպ Համուզի, արա, մի ձև համուզի։ Այդ ինչ ան։ Ազդի, արա, մի ձև վրեն։ Սրա սպանել չի ինի, ապեր իմ ժոգիլով։ Միրա, շտո աստաբույ։ Մի բան էլ լմա հետը։ Ատի լավ ա։ Հետ է կավ։ Արա թե դու։ Ասմար, Ստեպան ու Թեադորը մահացածը նենց որ չեն կարա լիլային բանանել։ Գնա ասմա։ Հա ուր է թամ։ Ասմա ես ոչ մեկի չեմ թող աստե, ոչ կեզ, ոչ աղջկան, էլի։ Հա վերջը ոնց ես գտնել ուստա դրանց։ Միրա, չյո, շտո անա դելայտ։ Այրոք ինչ անում որ։ Արադ է լավ է, լարա նորիս պտի մի լարվենք էտ կնգա հետևից, մեկ այնիս տեղ եղացը վեկալ ենք, աբայց ոնց է ինք իշնելու որ, աստեղով, են թադրում եմ ստեղով, ո, այլի, մի անշանակ միատ հետ ենք գնում առակ, տենանք ինչ կարանք սարկենք, ինչ չենք կարա, որղ 11-ատ ունենք, սարկի, Սարքի ինչ կարել կանի ու լուչենյա կաղղա ունենայինք, հաչը 30-ը, իսկ են բանից 6,000, չէ լավ գնաց ենք ես մովթա մոմենդա, պրոստը մյած տեպ Սախրանյա իմսը, ուսովը մեզ ախաղի վերջը, թե չէ, արդեն
Ես կգժվեմ, արդ այդ կատուն ինչ անդեան վնգստեմ։ Կարին մը ծերս կվենք էր իրողոտ։ Կենք էր ես թոլեցվի։ Աղա կարնանք։ Չէ, առասկի տարավար, ոշի բան չունենք, ժոգ մս իշտ նեղդրություն ամոտներ ես։ Դավայ, դավայ, իչանք, գնացինք։ Սենց կնար, չէ։ Հետքո մա գնաց է աստատ։ Միրա! Հա, տեսանք։ Ինչ, ինչ աղպեր։ Այս ինչ կենտ հաններ ես անում, առայք դիտ, կիչ ենք մարցպան, առա ես ով այս խելարը, ես մեր կնիկն ա կոշում։ Я должен от них избавиться. Тогда я до нее доберусь. Ура, все ж ты пиваре некто. Алла, Винчестер оставишь стеле. Հելակարի ծանունդ բորող Հոպ, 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 ես ինչ էրա Հորստը մեանքի լիկը բամաներ կա Սրանք հեջ Այց տե սրանք սախտի ավակվի Պատրոն Իստալետնի դնել Գվոզդի Այսի պետչի Պետչի Ստեղ էլ ոնց որ Ահա, այս խոտերն էլ վեկալ Սյո աղպեր գնացինք Դա բայց է էլեկտրա բորդ տնենք, ինչ ասիք Նա էլեկտրան չի Կարպունն է բորդ աղպեր, սյո աննորմալ է Ոչ ես եմ, ոչ են յանա, տես չմերավ էլ սկի Արի Սրանց արձեր լուծինք եսի հետա կաշվում, ա Լավ, տետանք աղպեր Տետանք Ուսով եմ ասմ է, այդկան հեռու չի գնաց է Դի ավքենք լուբ բոյ բան աղպեր, որտև Կոնքրտ նեղ դելության մեջ ենք մենք Հենց իմա Այդ կոմ չենք էթում լավ Միրա Ես էլի կպագի ա Նայ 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 Դեպա ոնց թրի ուստա հել Վերև վերև դի էթայինք Ոպա Այլ ուր միրա կտնող ես դու տայ աղպե Խարնեց սաղ ժժնեց իր արար այս կնիկը Ելի կենթաններ, բա ոնց, բա ոնց Հրանք ամպակաս են Գոսպոդի, եշո, ու մինյան ետ նա ետա վրեմինի Հադեպեց ուզենք սուզես պտի սպանես ուստա Արակու Արի Հեկալ ենք սրանք ինչ ասեմ Որ էսա էսա, որ դիսպանենք, ուրեմ դիսպանենք Հար գիտեմ կալու է Պադրոն էլ չունենք արդեն արա Կանիքը շատ չի արդեն, հա, հետև դիսպան էինք աղպեր, որ բացենք, պալուբում ու բդիսպան ես, որ սկցում բրնում եմ, հետա, վսյո, ճակատներից գրացա
Բայց քելը կլիպը տարածքը ուսումնասիրեն են կարողա։ Չէ, չեն կարա դռներ մռներ մտնել։ Պալումում պատրոնները պետք է փորձենք լավ խնոյաղաբար օգտագործել, որտեվ պրոբլեմատիկա պատրոն ճարելը։ Դիտանք հասնենք մեր կնգանք, ձև չկա։ Վոնանա հետա տեսանք, ահա ուրա է թում էր այդ կնիկ ես չեմ ջոգում։ Արա ես ինչ էր ընգեր, արա դու ապուշ ես, արա գոսպոդի, գոսպոդին որն է, արա այդ խոսքը չի գոսպոդին, ես կասեի զրիվնույ բոլդ։ Ու նենք էլ հարա։ Հատ ինք իրամ վարեց, ինչա։ Այսի հեջ, վրեն չի ազդեմ։ Դիա կրակած, դիա չկրակած։ Այնչ անեմ ես հրան աղբեր։ Ասենք ռազրաբոճիկները ոնց են պատկերացրել, սրան ինչ պետք է անեմ։ Ալավ քյալա ոնց որ էդի եկա վարա կայն ես իպտի որ տրակի բդի սպան ենք աղպեր ուզենք չուզենք։ Արի եստ է, արի ավել գալիս ես կպիլը տե աղպեր ես սրան ոց եմ սպանելու են թատրենք որը անգեր ճան տես մի վրա վրա արի մի կլոխը տարա, թե մերա բարա, մերա բարա, ջոգի։ Արա իրոքից էլի խոց բետը բլա պասլետն է տվայր, լավ ես ասեմ ուստա։ Արա 10,000 քաշինք դրանից արա ջոգի։ Գնացինք աղբերելը, ուսով ենք մոտենում ենք վերջին արա։ Չեսա մի անասում կգա ոնց էլ չես տե։ Куда ты идёшь? Я не дам тебе навредить, Лили. Амбез ես չեմ էլ ուզում նավրիծից Լիլիանը մը։ Да я никогда. Я люблю её. Твоя любовь её не защитит. Это могу только я. Ось Яна տարելա просто Мирай. Я велела тебе уйти. Ես էլ չեմ գնացել դեմ, ի՞նչ անենք։ Ինչ, ինչ։ Այսա նա ինչ է անում, նայ գետնից։ Այսա մի վատ բան սպասվում անձի։ Որը սաղ ուժը կենտրոնացրեց։ Այսի ահա որ վատ բան է սպասվում ստեղ։ Ինչ արեց, արա։ Թրի ուստա, քանի կարաս թրի։ Թրնը պյարա մի տեղից։ Ով պար այս, բրծում չունենք, հա ոնցոր։ Քաշ ես, տարա, ուր։ Ուր, արա, ուր։ Արա ես ինչ ծմեր, արա։ Հմ,
Արա ոչ զադանյակա, ոչ բանկա, մենակ մենք ենք երևի սաղստեմում մնացե Միրան ու լիլին Համի ինչ ա սպասվում Նելզի ատավատ է լիլի Արա հետ այտը իծ է կանք ընգանք ա Վրները սարել չկա Հետը Ինչ Наш дом? Это наш дом? Он верит, а? Наверняка она там. Теперь нельзя останавливаться. А нельзя останавливаться, как надо. Чистилище, глава тасновец. А чем это лимоновский? Кони глава. Չել բրնը մախպ է Միրան ա խոսում Ա, այս են դիրեքն են, Միրան ա Այս են աղջիքն ա, յոգուխին ա, չէ, բանն ա, այն մյուսն ա Այս է տեադորն ա Կիդմն ա Այս վերջին ենք ասի աստատ Հալը տե ադորի խոսալ է Մոտիլով կա էր անում Ուր էր մեր տունը Են ա թե ես առատ Ես ինչ առա Հալը թաբ Աչկա ինչ պտի ինչ ենք ինչ պտի անենք Վերնից ես դամույ, հա, հա, աստատ խաղի վերջն ենք մոտեցը, որտև որտև արդեն վերնուցը դամույ, այսի արդեն ոնց որ սաղ ուզումա անգնի տեղը, գիդման նախոսում, Միրայ ու տեադորի հետ Արա Միրան ա դարը եդրոն Դես գիդմանին խնդրել ա Ա, դես էտ ասեց Աշամ էլ ջոն, ահա Скорее, Теодор. Для кех ты, наверное? Они, конечно, не дальновидные, но представляют для меня большую ценность. Когда я буду контролировать их, когда Стэм окажется под моим контролем... То есть Теодор иск с баны бана, а узацеля ядром вейкали дзерра. Кто Теодор? Ксанерка. Вот когда все начало разваливаться. Ах, пер. Или падрона, да? Или рацин кавак, месье и члявчи. А, все равно есть мят ктелинг, ишмек. А, ктелинг, трелинг, сейняком. Սիլյոնիկ էլ առ այս Այսի հեչ լավ չէ աղպեր, որ մենք ինչ ասես ենցի մի ավակում ենք Սախրան է իմսը ինչ ասեմ Ավայցիու Ստրությունը լուրջ է աղպեր Սազդերնը պրիդմետով Չէ Ասկցում բրնում դրաբավիքիս ճիշտը չկա Ա Այս սարանք էլ սարկենք ինչ արնեմ
80. Так е лава и ми бан лецинка. Че си че. Սա բոլա լավ, ստե գորջ ունենք էլ, այստե լիկը բան ունենք, 18,000 ապերը սիգլացում ենք, ու հետ մենք առաջ, ոնց ասկանում եմ արդեն վերջնա ու մի բան սպասվում ամեզ, չգիտեմ ինչ, արա դե դու Էրիկա խոսաս, շուտ արա, չենք լծում ժողորդ, այս ինչ է օրնակ, այս էրանք էջ դուվտա բաներ են, Սկրիտնես, վաստանավ լինի է, այսի դախաս լծածա, ստարը բյարա, այս ինչ էր, ստոյքը, այսի բաց, սյո, այս ինչ էր անում, ատլեցիզմ, Ա, 6,000 ունենք, 6-4, անում դե հետքան գնատ, ավսը չենք կարա, դավայ լավ, դուս եկանք, շուտ տարա, հել, ստա տեղ մեղ չկա, չէ մտնելու, հենա մեր տունը, Ося. Я найду тебя. Теодор Номиранен. Тоже ты творишь мира. Я защищаю свою дочь. Дура, сила которой она управляет, ты не понимаешь. Нет, это ты не понимаешь, на что я способна, чтобы ее спасти. А, ты с Теодор, это конкретно Акеля. Ավոր տոքոս, միրան կարեցել է, բայց ասմա հիմա դու իրա համար արդեն ապասն ես էլ, վտանգավոր ես, որտև իրոք կենթանի ադարեք, միրան, գիտեմ, որ արդեն ժամանակը շատ անց է, բայց չեմ ուզում, ավարդեմ, որտև ոնց ասկարվում խաղի ավարդին ենք մոտենում, մի փոքր դա վերջին մասը ֆինալնի, մասը ավելի երկարն է, էսի հասանք մեր տուն, ախպեր ճան, Այս է միրան։ Մենակ չ ասես դի միրա հետ կրվեմ։ Ասենք միրանա։ Բայց։ Зачем ты воюешь со мной, Мира? Ты не понимаешь. Смотрю, че саскану. Это наш новый дом. Ив? Лили будет здесь счастлива. Свободна. А, смысл, мы ж... Мы ж нур тунна. Лилиан сте... Лавка ли не, в общем. Ուզմա լիլյայն ստեպ այբ, բայց չեպ տիստեմից անենք։ Ահհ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 հ
Ты не понимаешь. Смотри, Март Миштель вах унена. Что они с ней сделали? Я могу ее защитить. Нет. Пожалуйста, дай мне ее вытащить. Идем вместе.
Мы будем семьей. Але ее карит узкая, Келли. Че? Нет, я никому не позволю ее у меня забрать. Ола, куменек часа спади карвенкета. Прошу тебя, Мира. Еще есть время. Мы можем уйти. Я не оставлю дочь здесь. Are și știi că ar veni cheta alea. Прошу. Любой, кто попытается. Умрет! Не вынуждай меня делать это! Хапец ара. Гангит. О, кора. Ола ջոգիշ ճակատից թողեց ախպեր. Բախտս բերեց չկրվանք հետ էլի. Որ այդ ինչ է այդ կատարվում կնիկ. Չէ հա, վաբշե գժվա վախպեր. Հալա դրա մարեր է դեմքին բան. Ինչ եղա. Ինչ եղա. Ара, хантрмем, жо, ты синчах, бер. Ара, ты он нормал, чек, ара. Если бы ты асал, ты карвес. Вонц. Вонц. Ты карве мах, бер, это. Напал на меня. А с ним что сделаешь? Я не позволю. Черт побери, Мира, хватит! Подумай, что ты делаешь! Ага, стамоксин, стамоксин. Ага. Я не хочу этого делать, Мира. Ара, ура, сарев. Ари, ари. Але, дезви, порад, бац. Бац, ле. Ага, ага. Կարում ենք էլի պատրոն սարքենք, չէ? Զրիվնոյ բոլտ, ավայ. Ուրա, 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 զրիվնոյ բոլտ. Ոպ, կպցրեց. Ага, тарака. Э? Араку! Ара, сишер! Давай, давай, садки царадра. Вот, давайте, вот. Ара, не сага цавара. Порох, порох, вегаль. Усерин, усерин, арчка. Ага, лавне, кадрин кола тебе. Ара, хелав тебе. Хелав и кавара. Порне цара. Սիկալեր չտա առանց ին մասի համար թողել, բայց ոչ ինչ. Ոպ, թեպը պսո, մի թեպը կդրինքը արցրել ուծինք թեպի, ուրիշ, են ինչ արա, արդե պոչ արա. Մեր, ոյո, նիկտա, նա պալոչիշ. Хочу этого делать.
Չեմ ճոգում ինչ եմ դիխպեմ Ուսին Հալի կրացի Արա ես ինչ էր արա Այք ես բան ես ինչ ավ կատարվում արա Նշկից Արա ես ուր եկանք Չէ աղպեր Սրիվնոյ բոլդ Սրանց խրգեցեմ էլ Որ այս ինչ ա կատարվում, ինչ ա կատարվում Չարդի դրանց, լխկի դրանց, ուստա Արա, դու Անորմալ չէ Ոպ, հանգիստ Վեկալ ես պորը խսախ Որ կարնանք սատկասնենք Չունենք ուրեմ այս ենց ենք անա Որ նա մոշնի ավելի Ավտոմատիչսք Հանա տեկ կոլտը ճիշտ բան է էլի Դավայ Կդրինք թեվը Ինչ են նետ ես կու հերն եմ Ես կու հերն եմ անից է Վեկալ Ինչ դեմքին Արի Արա զարի ժայ Պասի Պասու Վեկալ Ոպ, հետի ոչ ինչ, հետի հեջ ուստա Պասի եսա ստե վերստակի վրա ոտի վրա, ոս տասնի ոթաց սաղ արա Հավայ, էլը էսի դուրել է Սո Մի մասի համար մի քիչ շատ երկար ստացվեց, բայց դե ոչ ինչ ժողովուրդ Չէի պատկերացնում, որ վերջում էլի բոս կլինի, ես մտածեցի կնոջ դեմ կրվելու կարիք չի լինի, ամեն զադանյա որ չէր տալի, տենց մտածեցի, ինչ Արա լես սաղ ես, արա դու Ինչ, հետի վերջի դիխաններ, հա, գրգեցվրներես ու վերջ Արդեն պրծար, հա, ոնց է Ս մի բան էլ նմա հետ է Ստեմում լրիվ գժվում են ժոգում ես Ահա, վսո, սրա արձերն է լուծվավ Արա լիլիային կտնենք շուտ, արա Կոտորվանք թե չէ Սավ, սո, սպանել ես կնգատ արխայն Հայև Այս լիլյան ապետք, արա ես ա, թե չէ ես կնիքն արա, մատանի կամատին Կնգա ձերնը
մինը կա, հա։ Հաց մահացել է աստատ։ Բա լիլյան ուրախ բեր չեմ ջոգում։ Աչնիս։ Ի, սա վարակնիկը։ Молодец. Прости меня. Я не хотел. Я не хотел. Нет. Я... А, смотри, я синкс, чем контроль так, чем эгэ. Ты все правильно сделал. А, спана линк, че? Он цур мэрну, ма, просто... Азата линк, или тэн скалер? Хорошо, что ты жив. Ты должен... За... Собрать Лили. Ты должен забрать Лили. Вытащи ее отсюда. Ничего, Мелин, ты, а, Лилиана? Я всех нас вытащу. А ну давай. Эль, эль, эль. Слишком далеко. Брось меня. Просто забери. У меня к Лилия инверсера, все. Брось меня. К цинт. Больше я тебя не брошу. Ты должен. Չարա ձև չկա, արականի կտա վերջ։ Իդի, յա դգանյով։ Կնաս մեզ կգամ կասնը։ Սիչաս դի նուժն լիլի։ Դու իմ ասմա լիլի են ես պետք։ Բստրիյ։ Շուտ արա շուտ։ Ուստա գնա, ում է սպասում։ Երեկ դու ես ակարակ մրակ էլ ինդե։ Հարելի ես եմ խաղում արա, արա վիդյո անեիք պրծնենք էլի։ Ուրա բայց ատե տունը չեմ տենում։ Նադա սկարի էք դոմո։ Վիխըդ։ Գլավա 17, հուսով եմ լուրջ եմ ասում, որ վերջի գլավանա, թե չէ արդեն գժվեմ։ Երկու մասպ տինը կարայի, պրոստը չպատ կերասրի։ Հա, ասանք, բան չմնաց։ Այ, կոտորվանք ես տուն գալով։ Տոլկը դաշտիս մինյա լիլի։ Ես ովա։ Բան նա, կիդմն նա։ Կիդմնը մեզի կոգնի։ Սիգնալ լոստ ճոգիր։ Мы восстановили контакт, сэр. Где он? Точное положение пока не ясно. А, манен гали мес. Стоп. Ядро обнаружено. Маркер идет к ней. Отлично. Астмен гидроин. Как восстановить ядро? Не хочу вас расстраивать, сэр, но мы опоздали. Мир слишком сильно поврежден. Даже если ядро вернется на место, полный коллапс Юниона неизбежен. Пусть так. У нас есть стенд. Начнем сначала. Нам а это ты? Такую ценность бросать нельзя. Пусть медгруппа готовится извлекать. Сколько времени? Смотря как быстро он доставит ее к точке извлечения. Они близко, так что скоро. Медгруппа и готова действовать. После извлечения медгруппа должна уничтожить маркера. Он свое дело сделал. Маркера Менкинг, Джо Гумес? Кит. Свяжись с ним и проинструктируй. Այսա մենք տերեխում բերենք, հանենք, ես սրանք էլ. Кит, ты меня слышала? Да, слышала. Ты собираешься выполнять приказ? Вы не можете его убить. Еще как можем, и убьем. Кех тут нарин-найла. В мире он сразу станет проблемой. Ну, объясни ему, где точка извлечения. Давай. Давай, Кит. Он подписал себе смертный приговор, как только вошел в стенд.
Так что выполняй приказ, не подписывай приговор себе. Нет. И... Решила предать нас? Очень жаль. Садка царя, давай, Ан. На тебя рассчитывал. Давай, то. Ты еркуси гэлхицэл, давай, сранэл. Ара, дэрам бэ диспанацэлэ. Айт, ахраник нэрин дэрэс кэрэкэц. Ես էլ ես գյադ ենք թրնի, աղպեր ճան։ Ավ ժողորդ, ես է արդեն չերես շուրը ալնում։ Ստեղ կավարտը մեզ մասը, ինձ թպաս թե կահասցնենք վերջին էլնի, բայց չէ, պտի շուտ ավարտած լինեի։ Մյուս մասում արդեն կահասկնանք ինչ ալնում, կիդմանով կշարունակենք։ Դուք չեք մորանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։